քննարկում ենք հարց համար 45-ը Հայաստանի Հանրապետության արդյունաբերական խեցգետնաբուծության զարգացման 2024-2026 թվականների ծրագիրը հաստատելու մասին հարցը, զեկուցող Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Նարեկ Տերյան, համեցեք պարոն Տերյան։ Շնորհակալություն, մեծագո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, դիտարկման ներկայացնում Հայաստանի Հանրապետության արդյունագործական խեցգետնաբուծության զարգացման ծրագիրը, որի նպատակն է կառավարության կողմից ցուցաբերվող աջակցության միջոցով ջրախնայության համակարգերի կիրառմամբ հանրապետության խեցգետների հարեստական բուծման և ինտենսիվ աճեցման ժամանակակից արդյունավետ տեխնոլոգիաների ներդրումը, բարձրացրեց սննդամետերքի արտադրությունը և դրանց արտահանման ցավալների ավելացումը։ Հատկանշանակն է, որ կար ժամանակ, երբ Հայաստանում իրականացվում են շուրջ 3000 տոննա խեցգետնի որձ, որից 2000 տոննան արտահանվում էր։ Սակայն խեցգետնի չկանոնակարգված և անվերահսկելի որձը առավելապես Սևանալճից հանգեցրեց խեցգետնի պաշարների կտրուկ նվազմանը։ Խեցգետնի բնական պաշարների ցածր մակարդակը ստիպում է քայլեր ձեռնարկել արտանկային խեցգետնի արտադրության այլընտրանքային ուղիներ գտնելու ուղղությամբ։ Այս առումով արդյունավետ լուծում կարող է հանդիսանալ արհեստական եղանակով խեցգետնի բուծումը, ինչը կարող է զարկ տալ արդյունագործական խեցգետնաբուծությանը։ Հյուրընկալ մոտեցումների համադրամբ աշխարհի շատ երկրներում մշակվել են հարեստական պայմաններում բազմահարկ ջրավազաներում խեցգետինների բեկման, խեցգետինների ստացման և դրանց ինտենսիվ աճեցման տեխնոլոգիաները։ Նշված տեխնոլոգիան շարքում իր արդյունավետությամբ, շահագործության դրությամբ և մաչելությամբ, ջրի շրջանառության փակ համակարգի կիրառման շնորհիվ, ջրի եական խնայողությամբ առանձնատկություն է բազմահարկ ջրավազանների միջոցով խեցգետների բուծման փոքր 6 տոննա միջին 12 տոննա և խոշոր 18 տոննա համալիներ, որոնք են դիտարկված այս ծրագրում։ Ծրագրի շահույթ կարող են հանդիսանալ իրավաբանական անձինք, որոնք ունեն բարոյական և վարկային պատմություն։ Ծրագրի շրջանակներում պետական աջակցության իրականացվել է 2024 թվականից ծախսերի մասնակի փոխհատուցման եղանակով, փոխհատուցելով նախագծով ներկայացված ծախսերի 50%-ը, որը ներառում է կոնստրուկցիաների, սարքավորումների նախագծման, ինչպես նաև մայրական կազմի և մարդկանց խեցգետինների ձեռքբերման ծախսերը։ Արդյունքում ջրախնայող տեխնոլոգիաների ներդրումի միջոցով հնարավոր կլինի կազմակերպել բարձրաշեք արտադրություն, բարձրացնել ակվակուլտուրայի ոլորտում գործունեության իրականացող տնտեսվարողների եկամուտները, ինչպես նաև նոր տեխնոլոգիաների ներդրման եղանակով նպաստել խեցգետնաբուծության համալիրների ստեղծմանը և խեցգետնի արտանման ցավալների ավելացմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իրականում շատ կարևոր նախագիծ է և մի քանի անգամ առիթ ենք ունեցել ասելու, որ երբ որ մենք նախագծեր ենք ընդունում, պետք է կենտրոնացած լինենք հետևյալ մեթոդաբանության վրա, որ այդ մի որոշումով մենք պետք է մի քանի հարցեր համակարգային փորձենք լուծել։ Դուք տեղյակ եք, որ 2024 թվականից արդեն նախկինում մեր կողմից կայացված որոշման և ազգային ժողովի կողմից ընդունված օրենքի համաձայն ձկնաբուծարանները պետք է անցնեն արտադրության փակ ցիկլի։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև ցավոք մենք պրոբլեմ ունենք Արտյան դաշտի արտեզյան ավազանի մակարդակի հետ, որը մեր ձկնարդյունաբերության հիմնական ռեսուրսն է, որը ցավոք սրտի ըստ էության շահագործվել է և էականորեն մաշվել է, և դրա պատճառներից մեկն այն է, որ ջուրը մենք վերցնում ենք և ձկնաբուծարաններից հետո դրենաժով դրանք հեռացվում են ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունից։ Եվ երբ որ մենք փակ ցիկլի վերաբերյալ որոշումը կայացրել ենք, մենք արձանագրել ենք, որ այնուամենայնիվ պետք է այդ գործառույթները և այդ համակարգը ներդնենք իրատես ժամկետներում, իրատեսական քայլերով, որպեսզի նաև բավականին մեր տնտեսության մեջ կարևոր տեղ զբաղեցնող ձկնարդյունաբերությունը չոչնչացնենք։ Եվ ահա կարծում եմ այս ծրագիրը գալիս է լրացնելու այդ շղթան, որովհետև մենք նաև մեր մոտեցումն այն է, որ մենք խեցգետնաբուծությունը պետք է այս ծրագրով քաջալերենք և աջակցենք հատկապես այդ երկրորդային ջրերի վրա, այսինքն երբ որ ձկնաբուծարաններից ջուրը հեռանում է, այդ հեռացող ջրի վրա
Хезгетни Арцуна Беруцуна, Асписи Петакан Царагров, Менг Хатанек. Усрано Менг Микани Харцанг Луцум, Астеюциан Айогуце Месамар Анспасели, Байц Арцана Гервец, Нахорт Ярасун Таринерин Тацкум, Ворхайастани Харапеюциум, Шат Барцрорак, Хезгетин, Анараворестанал. Инча Шукаюм Шат Шошапели Ев Тесанели Апранке Барцер Гнов. Сранов Менг Галуценг Мер Джри Шахагорцман Шахтан Кьеркарасненг Ев Авелацвац Арчунка Кмецацненг. Екрорта Ихарке Инча Чиншанакум Панхачатранезе Чиштем Ханскану Миайна Эдписи Джри Рибера Менг Петке Царагири Хатаненг. Базмюс Коумиц Менг зыкнабуцаннери схалла петка чкыркнек. Айсинка менг вореве депкум чпетке эсцрагров хтаненк, ворпези эт артезиан авазани шахагорцман, хин методов шахагорцман минор цикл авелацненк, байц мюс когмиц карог эн линел тегер нуйн гетери хоскери мерцакайкум кам дранц вра наев црагир карог э ираканацвел, да нуйнпес петке менг ираканацненк. Ев наев ерорд угуцуна, вори воре кап уни мер айсорва ворошман хет, да Артадрогаканутян, ачне, воровитев, айс горцыков, менг хенц нуйн зыкнабуцараннери, артадрогаканутян, ачи хантиренг дынум. Байз мев нуйн жаманак, ес кузенай мэр ушадручуна хравирел, айс хама текстум, антампес мэр еркрум хаткапес сананди арцунаберутян, жаманакакит стандартнери нердермана. Воровитев, ну и закнарцуна бельцам волортом, я скажу, мы вормен хантирнерунен, воровитев, апранки, воракакан, хатканишнери, хеткапвац, ну и низк, аранц профессионал, имацуннери, спаронери, шерджанум, кажу, мы ворошаки, матахокуцуннери на рачанум, хамаим воракнери, евальнет капвац. Ев менг болоре стандартнера петка хетеоакан орен нердененг, ев хуйсунен вор менг сранов наев арцунаберутян ми шат каревор чуренг химнадрум, камвош те химнадрум аль каджалерум хаястани харапетсунум. Ес наев хетевиала асем дугидек вор мишарк царагрери ет кафатс, ес наев дежгоутсунем хайтнел вор царагрери Патшаш темпов арат ченгену, маснаврапес хелация насна гомери масине хоска, евнеман царагрери, бац узумем наевтеги каснел, ворвают зорка тарац верчина и синтацком, марспетану мунецац кандаркман жаманак, менг арцанагрецинг, вают зори марзи уринаков, вор айну аменайнив, шат дандах, бац айт механизма скселе ашхатель. Вот в Хачуйков Арзана Греци, вот Зорум Кати Артатруциан, Химартен Мишат, Тесанели Хатвац, Иракана Сумехенс Хелаци, Анасна Гомерум, Есанчи Амаре Масум, вот в Ефурмек Царагина Нердерумек, Химаузумек, вот Асенк Хаджор Тамис, Кам Эркуамис Это, Кам Ерекамис Это, Артем Вичака Груциан Меч, Артуна Беракана Ачери Тесков, Менг Теснен Арцунг Нере, Евефрор Ченг Теснум, Артенск Суменг Каскацель Те, Куце Петчи, Царагир Шаунакель, Ев Петке Пакель, Батин Ставумавур, Менг Петке, Буванда Куциан Меч, Те Хамозвацинг, Панхачатран, Такара, Капетка, Хетеоган, Линенг, Эли Найенг, Гуце, Црагрера, Авели Кирарели, Дарснелу, Хамар, Уретев, ну и Вайо Дзори, Марс Пета, ну, Ашхателис, Менг, Инч, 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 Езрака, Цан, Хангецинг, Уретев, Мерцрагрери, Шурч, Бюрократакан, Кашк, Шукнере, Шатен, Евмана, Вант, Анхатнере, Воронг, Воронг, Борошаки, Самана Пакумнеруне, Хуртатвакан, Аджакчан Димелу, Евайлен, Нрагмера Аджакчан Карикаунен, Мегмико Миспет Кецарагрере Парзацнек, Потенциал Шарунери Хамар, Миско Мицель, Хуртатвакан, Аджакчан Горцун Угакнер Стехценг, Ворпези Царагрере Арачканен. Синкахима есть Урахучан Барзанагрумен, Ете Вайдзори Марзум Артен.
կաթի արտադրության սեգմենտում խելացի անասնագոմերը նշվում են վիճակագրության մեջ որպես գնալով աճոխատված, ուրեմն այդտեղ մենք փոքր, բայց այնուամենայնիվ հաջողություն ունենք եւ կխնդրեի, որ մեր ծրագրերը էլի վերանայենք, նայենք, բայց այս տրամաբանությամբ, որովհետեւ ինչ որ ընդունել ենք բովանդակության մեջ 100%-ով ենք համոզված, պետք է ուղղակի լավարկել բովանդակությունը եւ իրագործման մեխանիզմները ավելի հեշտացնել։